Իհարկե, ես խոսում եմ օրենքից, իսկ որոշ մարդիկ խոսում են առևտրից։ Ես այսօր շատ բաներից չարացել եմ, որտեղ մարդ ողջ չի մնա։ Ասում եմ, Անուշի ջան, եկեք մեր տուն, քաղաքապետին բռնի, արեք մեր տուն։ Մարդկան դրել են իրենց տան մեջ նսեմացնում են, որ թե դղը լավ է, քու գնիկ բեդագանը, թե սեպական։ Մեզ չան էլ աստորագել եւ շատ մարդ։ Եվ այսօր քաղաքապետը ինչի հարցի լուծում չի տալի, չգիտեմ, եթե իրան հարցրեք։ Ուզում եմ ասեմ իրեն մոտ ժամանակ չունի, որ հիմա ես խոսում եմ, ասեմ տունս ճակել է, իրանք ասում են ո՞նց եղավ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր ունենք կարել ենք Սասուն ազգային երկի պարի խմբի գեղարվեստական ղեկավար Գաթա Բենդ խմբի համահիմնադիր Անդանիկ Սարգսակյան Մանուկյանին։ Շնորհակալություն պարոն Մանուկյան մեր հյուրերը չմերժելու համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ, որ արդեն երկրորդ անգամն եմ ձեր տաղավարում։ Իհարկե կուզենայի լավ առիթներով միշտ ներկա լինեի ցանկացած տաղավարում եւ ցանկացած միջավայրում, բայց այս կյանքի փորձությունները շատ մեծ են, ուղղակի մարդ հասկացությունն է դժվար։ Դուք խոսեցիք կյանքի փորձություններից, 3 երրատոններ, 30-րդ տարին է Շուշիի ազատագրման առաջին անգամ մենք նշեցինք տխուր շատ։ Դուք ինչպես այդ օրն անցկացրեցիք։ Անկերտ ասած ոչ թե տխուր եմ, այլ տանն եմ եղել, անկերտ ասած, ու ես ինքս որպես հսկիչ դիմավորել եմ այդ տոնը, ապրել եմ այդ տոնը, նշել եմ իմ տան մեջ, իմ բակում, ոչ մի տեղ չեմ կարողացել ներկա լինեմ։ Եվ ապրում եմ այն անցյալը, ապրել եմ այն իրական աշխարհը, որը ձեռք բերեցինք, երազանք էր մեր համար, ու ինձ թվում է, թե վաղվա օր ավելի կայուն երկիր, պետություն, պետականության առջև պետք է կանգնենք, այնինչ փորձությունը բերեց նրան, որ ընդհանրապես զրկվեցինք մեր իրական շատ համ բարիկներից, համ աշխարից, համ երկրից։ Չգիտեմ։ Նաև հայկական մեծ պատերազմի օրներ, հաղթանակի օրներ, ձեր պապերն էլ են կրվել այդ պատերազմում։ Այո, իմ երկու պապս, մայրական եւ հայրական պապերն էլ գնացել են հայրենական պատերազմին եւ չեն վերադարձել։ Ասեմ, որ իրական ասեմ 4-5 տարի առաջ հայրական պապս անհայտ էր, չկար, որտեղ մենք ման էին գալիս արխիվային բաներով, չէին գտնում, բայց 4-5 տարի հորեղբորս տղան Մոսկվայում էր, այնտեղի արխիվներից ինքը իմացավ, տեղեկացավ, որ հորս հայրը, հա, Միրոյի անունը, Միրոն, ինքը բանկեց, ասեմ, ինքը հողարկավորված է եղբայրական գերեզման է պատրաստված Բելարուսիայում, մենք գնացինք այնտեղ, հասանք, տեսանք, աղոթք արեցինք, խնկարկեցինք, մի փոքր, կարելի ասել, հող վերցրեցինք, բերեցինք այն հուսով, այն նպատակով, որ մենք կարողանանք տատի Թարգյուլի, հա, մեր տատի կողքի հետ հետարարողություն էլ անենք, բայց կարելի ասել, այս չարապաստիկ համ կորոնան, համ պատերազմը խանգարեց։ 76 տարի անց նոր մենք կարողացանք տեղեկանալ, թե մեր պապի Միրոն, Միրանը, որտեղ է, այսպես ասած, զոհվել եւ որտեղ իրեն գերեզմանը։ Այնտեղ էլ շատ գեղեցիկ, ասեմ, անկեղծ ասած, բաներ կա զարմանում մեր ազգի վրա, մեր ազգի հոգեբանության վրա, հետաքրքիր, ինչ առումով հետաքրքիր, եղբայրական գերեզման էին պատրաստել։ Եվ ամեն անգամ այդ բելարուսցիները, հա, իրենք, երբ որ գալիս էր նույն տոնը, նույն օրը, բոլորը գալիս են իրենց նինջեցյաների, հանգուցյաների, շիրիմներին, գերեզմանատանը, ու շատ ջեն տոնում էին այդ տոնը։ Ասեն, որ զրտանքները վաղուց են եղել։ Այն ժամանակ ոչ միայն հայրենական պատերազմի, որ իմ պապերն են գնացել, ետ չեն վերադարձել, այլ կարող եմ ասեմ Ստալինյան դարաշրջանին էլ իրեղ խթիները ուներ, որ պապու եղբորը մյուսին աքսորում էին և աքսորել են։ Այսպես կարող եմ ասեմ իմ ապրումները կամ իմ նշելը եղել այն տանը, իմ բակում, իմ ընտանիքի հետ, ուրիշ ոչ մի տեղ չեմ կարողացել ներկա լինեմ։ Իսկ ռուս-հայկական հարաբերություններին ինչպես եք վերաբերվում։ Գիտեք, ես գիտեմ ցանկացած ընտանիքից կամ ազգից կամ ազգերից կա, այսպես ասած, մի հասկացություն, ամենտեղ պետք է լինի ազնվություն, հասկանում եք։ Եթե չկա ազնվություն, համարեք, որ ամենտեղ խնդիր կա, ամեն երկինն էլ ունի իր լավը, իր վատը, ավետարանն ասում է մարդիկ գործերով են հայտ գալիս, թե լավ, թե վատ, ասենք բարի կամ չար,
գործ է դրան բերում, իսկ ընդհանրապես, եթե որ ասում են քաղաքականություն, չգիտեմ ինչ, քաղաքականությունը ես գիտեմ, որ դա պետք է լինես կիրթ և կարողանաս քեզ կիրթ ներկայացնես, իսկ դրա հետ մեկտեղ պետք է լինես ազնիվ, դու չես կարող դիմացինին, որ ասում խափես կամ ինչ-որ տեղ դնես էշի տեղ, հա, մետ ասենք ժողովրդական բարբարով կամ վիրավորես, դրա համար կա շատ բաներ, եթե դու ազնիվ ես, չեմ կարծում, որ դիմացի մարդը պետք է քեզ չընդունի կամ չհարգի, իսկ եթե ինքը նպատակ ունի քեզ հետ խնդիր ստեղծելու, միանշանակ, դրա համար էլ ասում ավետարան, ասում է զենքդ քեզ հետ ունեցի և չարի դեմ պայքար եղբայր, մի բան էլ կա, ասում աչքիդ գերանը չտեսած, ուրիշի շողն ես ուզում հանես, Աստված քեզ գերանը տվել, տվել դու քո գերանը, հլա մի հատ քո սունը, քո տանիքը ամրացրա, քեզ զորեղացրա, քո իմաստուն ի վերուս տված մասնագիտական շնորները, չգիտեմ, քաղաքակրթությունը զարգացրա, հետո նոր դիմացինի սկսի փնովել կամ բան։ Իսկ միութենական պետություն ստեղծելու գաղափարի մասին ինչ կարծիք ունեք։ Անկեղծ ասած, ես այդ հարցին էլ շատ եմ երկար վարակ համ ուշացում դարձնում, համ ուսումնասիրում։ Եթե ամեն անգամ դու պետք է ունենաս պետություն ու կարչես ինչ-որ մարդկանցից, բայց մենք ունենք պետություն։ Դե չգիտեմ, այդ էլ կյանքն ա ցույց տալիս, ասեցի, ասեցի, որ ավետարան ասում է գործերով ենք իհայտ գալիս։ Իսկ կան գործեր։ Իհարկե կան, տեսնում ենք գործեր, բարի կամ չար գործեր, մենք չենք տեսնում, բավարում ենք այդ կյանքը, բայց ի՞նչ ենք տեսնում, զրկանք ա, բարելավում ա։ Չէ, ի նկատի ունեմ անկախության հետ կապված այդ հարցի մասին եմ ասում։ Չէ, ես այդպես անկախություն չեմ ընդունում, երբ որ գերի ես, երբ որ գերի ես, ես չեմ սիրում, էլի ասի, ազնի պետք է լինել մարդ, եթե պետք է ինչ-որ մի ազգ քեզ հովանավորի կամ տիրություն անի որպես զորեղ, ուրեմ ազնի պետք է լիներ, ավելավա գնաս այդ ազգի կողքի հետ, լինես իրեն ուսուսի, ոնց ենք ասում հայրենական պատերան, չէ, գնացին ենտեղ, մերոնք հերոս դարձան, հերոսացրին, զոհվեցին, չգիտեմ, այսօր էլ ասում ենք Մարշալ Բաղրամյան, եւ այլ եւ այլ, հա, իստեղ ավելի լավ է ազնի լինես այդ հերոս մարդկանց կողքի հետ և այդ զորեղ մարդկանց կողքի հետ, դու ընկերություն անես, այն որ ասում է հարևանություն անես, բարեկամություն անես, բարին կամենաս, որ այդ մարդը հասկանա, իսկ եթե դու ուզում ես իրականի զորեղանաս, փառք ասու, Աստված տվել այդ շնորհները, զորեղացի, տնտեսությունը զարգացրա, քո մասնագիտական մասնագետներին զարգացրա, զենքդ ունեցի չարի դեմ պայքարի։ Դիր, եթե չես կարողանում մեղքդ միշտ դնում ես ուրիշի վրա, ավելի լավ որպես բանա, որպես քրիստոնյա մեղքի տակ ենք ընկնում մենք, օր-օրվան մեղքի տակ ենք ընկնում, ու անթատ մեղքեր գործելով թվում է, թե ես ինքս ինձ բարելավեցի, երկիրս կայունացա, թվում է, թե ես ինքս իմ առօրյան զարգացրեցի, երկիրս կամ պետությունս կայունացա, չէ՞ դա ինչ չի կարելի է։ Ես պարզ ասեմ։ Ուշեք Հայաստան-Ռուսաստանի այդ հանուն միության շարժումը առաջ է քաշում Ռուսաստանի հետ բարեկամություն անելու թեզը, գաղափարը, դուք ինչ կարծիք ունեք։ Ես ասեմ, ես բարեկամեցողության համար ես դեմ չեմ, բոլոր ազգերի հետ էլ կարելի է բարի լինել, բարին կամենալ, համագործակցել, ես ինքս իմ ասպարեզով եմ, ես մշակույթի մարդ եմ, հոգևոր մարդ եմ, անկեղծ ասած ամբողջ աշխարհով կարող եմ ասեմ շրջել եմ, հա, ամբողջ աշխարհով շրջել եմ, տարբեր բեմահարթակներում ես ներկայացրել եմ իմ ազգս, իմ արվեստս, իմ մշակույթը, հարաբերությունն ա եղել, ոչ թե ես գերի դառնամ իրեն, այլ մարդ հասկացողություն, դու ես մարդ, ունես պետություն, ունես մշակույթ, ես էլ եմ մարդ, ունեմ պետություն, ունեմ մշակույթ, որը պետք է ասենք ասած ներկայացնենք եւ ընդունենք, այդ մարդկային հարաբերությունն ա, իսկ երբ որ ինձ պետք է նայեմ որպես ստրուկ, ես դա չեմ ընդունի, չեմ էլ կարողանա որպես գերի, հասկանում եք, դա արդեն ուրիշ ասելիկ ա եւ ուրիշ մտածում ստրուկի հետ կնայեն, երբ որ արդեն թուրքանանք, երբ որ արդեն թուրանը մտնի Հայաստան, դա էլ արդեն պետք է լուրջ մտածենք, դրա համար եմ ասում, եթե դու մտածում ես թուրք հարաբերության հետ քո գենը, քո կենցաղը, քո ուսմունքը կրոնափող լինես, դա էլ ա, կարելի ասել, եթե ազնիվ ես դրա մեջ, ավելի լավ ազնիվ լինես, միանգամից այդպես արտահայտվես եւ ասես որոշում ենք ասել, դա Աստծո մոտ էլ ընդունել է, ասեմ դրա համար եմ ասում ազնիվ, մարդը որոշում ա մարդ սպան, ինքը ավելի ազնիվ ասում որ, քանի թե մարդը մի քանի տակ երես ունենալով ամբողջ մարդկությունը ոչնչացնում ա ու ուզում ասի ես հայրենիք եմ սիրում կամ ես հայրենասեր եմ, դա ավելի մեծ մեղք ա եւ ընդունելի չի Աստծո մոտ,
Նա ուղի որոշել է մարդ սպանել, այն ուրիշ որոշել է, որ հողին տիրանա։ Հա թուրք ասածը։ Իսկ ես ինչ եմ որոշել, ասում եմ ես քրիստոնյա եմ, ես պարզ եմ, ես շիտակ եմ, չեմ սպանում, չեմ թալանում, չեմ իմ կենցաղը փչացնում, բայց ասեցի գործով է այդ գալիս մարդը, արի տես, ինքը իր գործով բերեց հասրեց, որ իրականից ինքը մարդ է սպանա, ինքը թալանչի է, ինքը զրկանք ստեղծող, այսպես, ազգձուլող։ Խոսում եք արդարությունից, արդյոք արդարացի է, երբ դուք ներկայացնում եք մշակույթ, ձեր տունը մշակութային կենտրոն է եւ այսօր այն վիճակի են հասցրել ձեզ, որ նույնիսկ դուք չեք կարողանում ստեղծագործել։ Չէ, եթե արդարացի լինել, երևի ես այս կարգավիճակն էլ ներկա չէի լինի, երևի ոչ թե երևի ներկա չէի լինի, ուրիշ մտքով, ուրիշ հոգեբանությամբ, ուրիշ մոտեցումով ներկա կլինեի։ Բայց իրենք թույլ են տալիս, որ դու ինքդ դուրս գաս քո հոներից, դուրս գաս քո էությունից, մարդկային որակից, խոսում ես, արտահայտում ես, հետո ասում են քաղաքականությամբ զբաղում, որը չգիտեմ ինչ լոզունգ է դարձրել, ի՞նչ քաղաքականություն։ Երբ որ քո սեփական արժեքը, երբ որ դու քու այս պետությունը, այս պետականությունը, այս ազգը իմ մի մասնիկն է, երբ որ ինքը անհանգիստ է, ես անհանգստացած եմ, ուզեմ թե չուզեմ, պետք է բարձրաձայնեմ, պետք է խոսեմ, պետք է հասկանամ։ Իսկ եթե չեք ուզում դա լինի, ուրեմն խնդրեմ, դու ես որոշի առաջնորդ լինես, դու ես որոշի գիտնական լինես, դու ես որոշի ճարտարապետ լինես, դու գիտներդ եք որոշի, վաստակի կոչումներ ունեք, չգիտեմ ինչ, գաղափարի տեր մասնիկ եք, ուրեմն այնպես կազմակերպեք այս միջավայրը, որ ապրում եմ ես, ապրում ես դու, ապրում ես քու երկրացին։ Խնդրի չունենա, մարդը գնա իր ծառայության ծառայի, հանգիստ գա, նստի իր տան, ասի փառք ասու, ես ունեմ իմաստուն առաջնորդ։ Ձեր տունը մշակութային կենտրոնն է, կներկայացնեք, կպատմեք, դուք վերել եք այստեղ։ Ուրեմն ասեմ, անկեղծ ասած, տունը հինգ դրվելուց, դրման օրվանից հետո ոչ միայն տունը ապրելու համար, այլ արարման համար։ Ես այսօր շատ բաներից չարացել եմ եւ ափսոսում եմ, այսքան բաներից հետո ես իմ երկրի մեջ պետք է ունենամ խնդիր։ Եթե խնդիրները այս կարգի, այս հիմիկվա օրենքներով է որոշում լուծեն, սա օրենք չի, հասկանում եք, սա ընդհանրապես մարդասպանություն է։ Մինչ օրենքին անդրադառնալը, պատմեք այս հրապարակը։ Ուրեմն ասեմ, սա մեր վերջին հետաքրքիր գործընթացն է, գործն է Գաթաբենդ խմբի։ Մեր ստեղծագործությունը մոտավորապես մի 32 գործ կա այստեղ։ Այստեղ ունենք, հա, երկ են գրել, սա ասեմ ձեզ, խուրջին է։ Մեր նպատակը նա եղել խուրջին։ Երկ են գրել ծորեն, գարի, գարի։ Այստեղ կա երկու տես ձայնայերիս, այս ամեն մի ձայնայերիսի վրա 16 գործ են, շատ հետաքրքիր, պեղումներ առած, իմ գրած հեղինակային երկերից։ Ես սիրում երկարանն է, ասեմ ձեզ, որը ամբողջ հայերեն, անգլերեն, ռուսերեն թարգմանված բառարանով պատրաստի եզակի սա նմուշ է։ 300 օրինակ ենք մենք կարել, իհարկե սա այս կորոնայի բանի ժամանակ արեցին մշակույթի նախարարության հետ մեկտեղ։ Հա, սա ինքը յուրովի ասելիք է եւ յուրովի պատմություն, չգիտեմ, մարդիկ ներդրում են անում մեր երկրի մեջ, ես ուզում եմ հասկանամ իրենց ներդրումը, մեծ փողեր աշխատելն է, ասենք մեկ օրինակ նույն այսօր իմ տունը քանդում են, ներդրում են անում, ասում են բիզնես են անում, փող են աշխատում, ես էլ ներդրում եմ անում, չգիտեմ ինչ եմ պահում, երբ այն դադավորը, այն փաստաբանը, չգիտեմ ինչ մասնագետը թողան ասեն, սա ինչ արժի կամ չարժի, սա մեկ, սիրով կուզենամ դուք նայեք, լսեք, տեսնեք, սա նվիրում եմ ձեզ, ես, ուրեմն, այստեղ կա երկրորդ հետաքրքիր բանն, որը եզակի ես հենց ասած գործունեություն եմ ծավալում, ես չեմ բարձրաձայնում կամ բան, ավետարան ասեց գնացեք, քարոզեք, ուսուցեք զամենայն հեթանոս, ես քարոզ եմ անում, ես խնդրում եմ ինձ թող չխանգարեն, երբ որ վատ բան կանեմ, թողան կամաց ինձ զգուշացնեն, մի արա, ես մարդկային հարաբերություն եմ քարոզում ամբողջ աշխարհի համար, ամբողջ մարդկության համար, ով ինձ ճանաչում է, թե աշխարհում, թե Հայաստան աշխարհում, թե Հայաստան աշխարհի դուրս, գիտեն ես ով եմ եւ ինչ եմ անում, ուրախանում եմ, ով ինչ հնարավորություն ունի աշխատում է, որ ինձ օգնի, ես սրան կանեմ, սա յուրովի բան է, սա հեթանոսական դարաշրջանից միջնադար կերչուկ, եթե
թափորագովքեր, կոմիտաս եւ այլն եւ այլն։ Եզակի բաներ են պատրաստել։ Եվ թարգմանված։ Այո, հայերեն, անգլերեն, ռուսերեն։ Հա, եթե սա կա ինչ-որ մեկը պետք է արժևորի կամ գնահատական տա կամ ասի ես գնացել եմ բանկից փող եմ վերցրել, որ սարքեմ, չէ, իմ քրտինքով եմ արել եւ բարի մարդկանց բանով։ Մեկը զենքով է պաշտպանում իր երկիրը, մեկն էլ այսպես արվեստով, չէ՞։ Ոչ մեկի տունը չեմ բանում։ Եվ այսօր ինչու է հասել այն օրվան, որ չեք կարողանում շարունակեք ստեղծագործել։ Դե հիմա այս ամենը ինչ ցույց եմ տալիս, ինչի համար, որ իմանաք որտեղ եմ եղել եւ ինչ եմ անում, բայց այսօր չեմ կարողանում սրանք ստեղծագործել։ Սայլեն, ես նվերտապիս։ Ուրեմն սրանք սա էլ յուրովի դիսկեր են, սա DVD-ի 12 տեսահոլովակ եմ նկարել ժամանակին Արևմտյան Հայաստանում, այստեղ պատկերացեք, սա մի 10 տարի առաջ 5000 օրինակ, երբ որ բանակի մեջ շատ մեջ խնդիրներ կար, ես որպես ուսուցողական սա հրատարակեցի եւ բաժանեցի ամբողջ պաշտպանության նախարարության 5000 օրինակ, որպեսի մեր հայ զինվորը հասկանա, սա իր տունն է, սա իր երկինն է, սա իր նվիրումն է, սա իրեն սերն է, իր կողքի ապրող ընկերը, զինվորը, սպանյուս իրեն հարազատ եղբայրներն են, չգիտեմ հայրերն են, որոնք իրենցից աստիճաներով վեր են, այդ հարաբերությունն է, որ իրենց մեջ ապրի եւ այնտեղ խնդիրներ չլինի, նպատակը եղել է սա։ Իսկ յուրովի էլի ձայնայերիզը լիլի ալբոմն է շատ վաղուցվա, կարելի ասել հրատարակել են, լսել են, տեսել են մարդիկ, թող այս մարդիկ կան սա գնատեն էլի, տեսնեն քան միլիոն արժեն կամ չարժեն, իմ այս քանքը զրուցանելը, իմ տուն դրած հիմքը մշակութային կենտրոն է եւ այսպիսի բաներ եմ ես բարձրացնում դեպի մարդկությունը, ես իմ արարումն է, ես իմ աշխատանքն է, իմ ընկերների հետ, իմ բարեկամների, իմ տան մեջ այս կարգի բաներն են, թողա որևիցի հայ ընտանիք, հայ տատ, հայ քույր, հա, տեսնի այս իրեն ձեռքի աշխատանքն է։ Մշակույթի մարդուն այսպիսի գործեր կատարողին փոխանակ թևավորեն, ավելի շատ հրախուսեն, հակառակն են վարվում մեր երկրում։ Դե հիմա փաստացի տեսնում եք, ինչ են անում, ես կարող եմ անդրադառնամ այդ մյուս հարցերի, որ արդեն ինչ է կատարվում։ Ինչպես ավարտվեց ձեր տան հետ կապված հասել։ Չի ավարտվել, ընդհանրապես նկարակ օր-օրվան գնալով ավելի սաստիկանում է, ավելի վատանում է, ես բոլոր այդ կադրերը կտեսնեք, ոնց են եղել հին ժամանակում, ոնց են եղել մի տարի առաջ եւ ոնց է հիմա կարգավիճակը, ասեմ շատ վատ։ Ուրեմն ես ասեմ հետարքին այն է, որ դե սկզբից տեղակ չէի, որ այսքան նախ ծախսերի տակ պետք է մտնեմ ես, որովհետև հուս ունենալով, որ օրենք կա, օրենքի շրջանակներում պետք է արվի ամեն ինչ, իհարկե ես խոսում եմ օրենքից, իսկ որոշ մարդիկ խոսում են առևտրից, հասկանում ես, հատկապես փաստաբան մարդիկ, հա, որոնք ես վերջերս տեսա, այս բանի փաստաբաններ Տիգրան Խուրշուդյան, Հանրային հեռուստատեսության ելույթ է ունենում, ես ասում եմ օրենքի մասին եմ խոսում, իսկ ինքը եկել է իմ տունը քանդում է եւ ասում է իրենք ինձ առաջարկել են 3 հարգանի տուն քանդել, նորից կառուցեն, ես հետո չեմ ուզել եւ իրենցից ուզել եմ 1 միլիոն դոլար։ Ես ուզում եմ այդ նույն Տիգրան Խուրշուդյանին հարց տամ, դու ինձ տեսել ես, իմ հետ խոսել ես իրականում, դու եկել ես իմ կապիտալ սարքած այս տունը, ես սարքել եմ, որ քանդեմ, մի միլիոն առնեմ, դե արի տեսնեմ գնաթես այդ միլիոնը, եկել ես, դու ես եկել ինձ մոտ, ես չեմ եկել քեզ մոտ, հասկանում ես, եւ այն մարդու հետ, որ զրույց է եղել կամ ինքը տեղյակ է ամեն ինչից, այդ նույն մարդը թող կանգնի այսպես Հայաստան, հայ աշխարհի մարդկանց աչքերը նայի, աչքերի մեջ ոնց որ ես այսպես նայում եմ եվ ասի ինձ ոնց էր խնդրում, կամ ուզում էր համոզել, կամ ուզում էր հասկացնել, կամ ուզում էր ոգևորել, կամ ուզում էր սարեր ձորեր խոստանալ, եւ ինձ ուզում էր բան ճանապարհի դնել, գնայի Հայկ Մարությանի մոտ, քնդրեի Հայկ Մարությանին, որ ես գեղեցիկ ապօրինի կառույցը շինարարության շինթութություն ստանայի։ Իրենք հասան իրանց նպատակի, Հայկ Մարությանը դա արեց, տվեց, որովհետև
Այնտեղ մամոնան շատ արժեքավոր էր։ Բայց ինչև է, Հայկ Մարությանը լավ էլ գիտեր այս խնդիրների հետ հետ կապված։ Եվ այս նույն մարդիկ Էսօրյանին զորավացել են, հիմա ես ցույց եմ տալիս իրենց նախագիծը։ Տեսեք, ինչ գեղեցիկ կանանչապատումով, բանով նախագիծ են գծել, որ ցանկացած բնակչի ոգևորեն եւ ասեն, տեսեք, ինչ ենք կառուցում ձեր համար։ Իրականում կգաք եւ ես այդ բոլորը ցույց կտամ, կտեսնեք նախագծի մեջ ինչ որ ստեղ գծած է։ Այս կանաչապատումը, այս տարածքը, իհարկե սուտը։ Ես հիմա ցույց կտամ այս բաները։ Այսինքն կեղծ նախագծերով փորձում են։ Սրանով սկզբից խախապել են որոշ մարդկանց, ցույց են տվել բնակիչներին, որ ստորագրություն հավաքեն։ Էդ էլ այս ամենի հեղինակն ո՞վ է։ Այդ ամենի հեղինակը, ձեզ ասեմ, իրենց մոտ կա Մանուկյան Արմեն, որ ես վերջին ժամանակ շատ եմ բանարել, հետարքիրա ինքն է այս ամենի չոր զբաղվել։ Նույն այս տարածքաշրջանում կա մարդ, որ ասենք Արթուր Մեսչյանն էր, ինքը ժամանակին որպես բակի բնակիչ բողոքել է այս շինարարության դեմ, ստորագրել է, որ չկառուցվի, բայց հետո որպես գլխավոր ճարտարապետ պետ ինքը ստորագրել է, համաձայն է, որ կառուցվի, ես չգիտեմ։ Բայց Արթուր Մեսչյանն էլ ապրում է ձեր հարևանությամբ, չէ՞։ Այո, համաձայն է այդպիսի նախագծի։ Դե արվել է, արվել է։ Իսկ ասի, երբ որ իրանք զրոյական արեցին, վերջացրեցին, ձեզ անկեղծ ասեմ, ես ինձ որ խափեցին, ասեցին 20 մետր հեռու է, ես վստահեցի այդ մարդկան։ Հետո ես նույն Տիգրան Բարսեգյան ասում է, հարաբերություն է եղել ձեր հետ, էլ հարաբերություն, սա մարդկանց հետ էլ նորմալ հարաբերության մեջ են։ Երբ որ ազնիվ չես, ես սկսում եմ, այսպես ասած, ըմբոստանալ, ես սկսում եմ այդ ազնության դեմ խոսել։ Եղբայր, եկել ես իմ տունը քանդում ես, հետո ասում ես, բան, ես խոսում եմ օրենքից, օրենքի տարից, խոսում եմ 20 մետր հեռու լինելուց, խոսում եմ ստորագրությունից, դու չգիտեմ ինչերից ես, ասում ես ունեմ վկայական, իհարկե ունեմ, ասում եմ, մի անգամ էլ եմ շեշտում, որ այդ վկայականը ոնց ստացաք, հեղափ, թող գնա հիմա մեր վարչապետը, որ ասում է կոռուպցիա, ունեմ վերահսկիչ, չգիտեմ, թող գնան մտնեն, ես օրը գգա սաղին ցույց կտամ, որտեղից ինչ կա չկա։ Նիկոլ Փաշինյանին դիմել եք նամակով։ Հա, բոլորին էլ դիմել, ասել եմ, իրանք տեղակեն, այդ օրինակն էլ նա հետ արկին։ Հիմա տեսեք, որ իրանք զրոյական դրեցին, այս զրոյականն է, ես բողոքեցի, ուրեմն այստեղ ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնին։ Մարդիկ եկան, կասեցրեցին, այդ սուները որ դրած, այնց կտեսնեք այդ ժողերը, որ արդեն զրոյականից, ասենք, բաներ, գարաժները սարքեցին, դրանից բողոքեցի ես, մարդիկ եկան հենց այս 0907 2021 թվին, եկան, կասեցրեցին, տուգանեցին, տարի կես ավել, բայց իմ քաղաքապետին էլ դիմեցին, ասեցին, հասկացրեցին, որ այստեղ ամբողջությամբ խախտումով է արվում, եւ հրշեջ մեքենան, դա եմ ասում, հələ հրշեջ մեքենան չի անցնում, պատկերացրեք։ Ուր մնաց մյուս խախտումները։ Իսկ այս վերջին բողոքներից բանից, որ իրենք գնացին Հայկ Մարությանը իրենց թույլատվություն տվեց, արդեն դեկտեմբերի 22-ին ու փախավ։ Ես միշտ ասում եմ փախավ, եթե ինքը արվեստի մարդ է, թող կաննի մի օր, գա իմ հետ նստի, հարցազրույցի, ասի ինչի համար է տվել եւ ոնց է եղել։ Ինքն էլ Արթուր Մեսչյանը, եթե արվեստի մարդ են, հա, ընդունում են, ուրեմն գանի հետ նստեն հարցազրույցի խոսեն, եթե չէ ուրեմն ոչինչ չի։ Դա քիրը գիտեք, որն է, որ իրենք լինելով արվեստի մարդ նպաստել են այդ ամենին։ Այո, դե հիմա թող գնան իրանք իրանք մեջ խոսեն։ Ուրեմն մյուս ամենալավ նորությունը ասեմ, որ ես շնորհակալ եմ էլի Հայաստանի Հանրապետության քաղշնության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչությանը, որ մարդիկ մնացին իրենց սկզբունքներին տեր, ոնց 2 տարի առաջ կասեցրել էին, գրել էին, նույն ձևի էս է 04-05-2022 թվականին եզրակացությունը տվեցին այս մարդկանց, բայց այս մարդիկ չեն ուզում ընդունեն այդ պետական ինստիտուտը, դա էլ այմ համար ցավ, վերջի վերջով սա պետական ինստիտուտ է, գրել է ամեն ինչ, եւ այդ որ ասում եմ Արմեն Մանուկյան, տեսեք դրանց, ասինք արդեն բաները, այս վերջին որ դադարան էին տվել, դադավորը որոշել է, որ իրենք փորձագետի եզրակացություն են բերել եւ 4 միլիոն փող են վերցրել, դադավորը որոշել է այդ փորձագրության բանի վրա էր հիմնվել, մեկ էլ որ փողը իրանք վնաս են կրում, իսկ իմ ընտանիքը վրաս չի կրում,
Միշտ ասել եմ, էլի կասեմ, ցանկացած մարդ ու ընտանիքը, եթե Աստված կարոտ պահի, եթե կունենա խնդիր հիվանդության, թող գնա տեսնեմ ինչքան է ու գնատում։ Այս Արմենը էսել լավո սեպը տնորեն, Ա. Սահակյանի լիազորված անձ Արմեն Մանուկյանը վարույթի շրջանակներում ընդունել է իր կողմից իրավախախտման փաստը, հետևաբար ոչ իրավաչափ է համարվում աշխատանքային նախագծի վերաբերյալ տրամադրված փորձագիտական դրական եզրակացությունը։ Սա իրենց մարդն է, իրենց լիազորված մարդը, որ ասի բաժանում է, բերում է, տանում է, սա այն, չգիտեմ, փող է բաժանում, ընկերություն, քավոր, սաներ, իշխանություն։ Սա մտել է դադարան, եւ դադարանը, որը որոշել էր երկու ամիս կասեցնել, հետո որոշեց այդ բանով հետ վերցնել իր որոշումը։ Այս մարդի կազմում են, այս մարդի փող ունեն, այս մարդի հնարավորություն ունեն։ Իսկ քաշին հրդեհային տեսությունը այս մարդուն ապացուցեց, որ դու սխալ եզրակացություն ես տվել եւ այս մարդը ինքը բարձրաձայնում է։ Հիմա թող գնա քաղաքապետը, թող գնա ընկեր Փաշինյանը եւ ովքեր կան այդ մյուսները, թող գնան ասեն ոնց է լինում։ Եթե սա էլ իր հերթի, սա այնքան որ թուղթ է, իսկ մյուս փաստացի իրական կյանքը թող գան իմ տան մեջ, իմ տան կողքի հետ, կենթանի, հա, ասեց կենթանի տաճարների համար եմ եկել, ոչ թե քարերեն։ Հա, իրենց սայնյակներում, կաբինետներում կամ աշխատանքը, թողան իրենք իրենց աչքով էլ տեսնեն, որ հասկանան սրայսկությունը։ Եվ ինչի համար են հնարավորություն տալիս, այդ մարդը ինձ օրական հասնում է ինֆակտի ու իրենք գործ են անում։ Ամեն օր ես աստծոր նկարում եմ, ոնց են իմ տանիքի վրա սենց գործ անում, տունս քանդում, եւ ուզում եմ հասկանամ, եթե հիմա ոստիկան լիներ, զանգում ես մարդ համտել, դու գալիս բնում տանում։ Տեսեք, ես ամեն ինչ արել եմ, այստեղ ունեմ, ասենք երկու պար նկարելու փոխարեն, այո, հիմա երկել պարել երկու փոխարեն, արելու փոխարեն նկարում ենք, ինչպես ենք հանդում ձեր փոխը։ Հիմա տեսեք մյուս թերությունները, ձեզ ցույց կտամ, սա արդեն սեսմիկն է, թե իրենք ոնց են քանդել, ոնց են արել, այստեղ ցույց կտամ, տեսնեք, որ ոչ մի բան չի, ահա, խնդրեմ, իրենց նախագիծը, մարդիկ նախագծի մեջ տեսեք ինչ են անում, ես ձեզ ցույց տամ։ Հակարդային ով է գրում, շատ գիտեմ, մարդիկ ասում է, այս նույն Անդրանիկ Սադոյանը ասում է, համալի փորձակնություն անցել։ Եհա ճիշտ է, պետք է անցնի, ով ասի չի անցել։ Էդ ով է գործանում կամ առանց ավետարանի խոսում։ Ավետարանից են խոսում, բայց Եհովայի վկա են, քրիստոնյայ են, ո՞նց են մեկտաբանում, ազնիվ են, ազնիվ չեն, ապրում են այդ խորհուրդներով, թե չէ։ Իհարկե համաձայն են։ Բայց դու որպես մասնագետ մարդ, հիմա հարց եմ տալիս, սա իմ տունն է, սա իմ սեփական հողն է, ո՞վ է իրավունք ունի, որ իմ սեփական հողը դարձրել են, գրել են իրանց վրա։ Մի քանի տարի անցնի, կարող է ես իմ երկով տաղով անցած եմ, հիմա պետք է ասեմ, կադաստրը, բայց տեսեք, կադաստրը գրել է, է, կադաստրը գրել է, բայց պետությունը սա որ իմ հարգերը տալիս է, հողի հարկն եմ տալիս, գույքի հարկն եմ տալիս, ինչի՞ չեք անդրադառնում դրան։ Այսինքն բարոյական արժեքի մեջ ես ապրում եմ։ Ո՞րն է բարոյական արժեք, որ կադաստրը գրի, հետո դուք ոչ ուզենաք տիրապետ եք։ Էսա, այստեղ կա, ձեզ ցույց տամ, այս միակ ելքն է, մուտքն է այս ամբողջ բակի, այս թաղամասի, որ չկա այստեղ Աստված կարոտ պահի, եթե եղավ մի հատ ներողություն, ուրեմն արտակարգ իրավիճակ, այս մարդը իր փողն առա փախավ գնաց, ստեղ մարդ ողջ չի մնա։ Դրա համար հրշեջ ասում է, չի կարող գալ ստեղից մտել, իրենք մուտք են բացել ստեղից։ Հələ մարդ կաբար չի ես գծագրից։ Այս գծագրի համար էլ որ խնդրում էին ինձ մտնեմ այդ մարությանի մոտ, ես խոսամ, իրանք հասան իրանց նպատակը։ Այսինքն գծագիր այնպես են գծել, որ մարդ ողջ չկարող է չի մնա։ Դե նայեք, գծագիրը սա է եղել, նայեք կանանչը, նայեք դա։ Ինչից ինչ։ Ես հետո ցույց կտամ, նույն տեսչություն է, գրել է, քանի տոկոս պետք է լինի կանաչ, քանի տոկոս բան, եւ այլ, եւ այլ։ Այս բոլորը ձեզ ցույց կտամ, ինչ որ կա, ստեղ երեք անգամ փոփոխություն են արել։ Ուրեմ այս թարակուսին որ կա, տեսնում եք, կա, ներ գրված է, զրոյականին գրված է 7 ու կես, ասինք այս պետք է դրվի 7 ու կես, հա, 7 ու կեսի։ Պես տարածքը, միջանցքը իմ տնից ստեղ։
Իսկ հիմա որ այս թույլատրությունը դրա դա վերցել են, դարձել են 8.5, բայց իրականում այս պատերը դրված է 6.30 սանտիմետրի վրա։ Եվ այս շարավիղով պատկերացեք, իրենք հետո բալկոնեն են պետքա դուրս գան, որ արդեն այս նկարերով տեսնեք իմ տան մոտ ինչ են անում։ Մնում է իմ ու իրենց տան մեջ, այս բալկոնները, պատուհանների մեջն են նայելու, 3 մետր հեռավորություն։ Դու ոնց որ այստեղից նստես, ասես բարև ձեզ, ես էլ ասեմ բարև ձեզ։ Կարելի է ձեր տուն կամ դու ասես կարելի է, իհարկե կարելի է։ Հիմա այդ ճարտարապետներին, այդ վաստակ ունեցող ճարտարապետներին ուզում եմ հասկանամ, ինչքան էր ձեզ վաստակը, որ դուք զոհաբերեցիք մի քանի դրամներով կամ ընկերությամբ կամ չգիտեմ իշխանությամբ, բայց ձեր վաստակը դուք ուշարձուն դարձրել եք։ Հիմա ես դրա համար եմ ասում, թող Հայկը ու Մեսչյանը գան, մի հատ իրար հետ զրուցանենք, էլի, որպես արվեստի մարդ, տարբեր մասնագիտությամբ։ Հիմա տեսեք, այս 4 կողմը պատկերացրեք, համարը 8.50 եկել են առաջ, 2.5 էլ բալկոնները, դե տեսեք ինչ տարածություն են վերցրել սրանք։ Հիմա ուզում են փորձակնություն ասկացնենք, ձեր յուրդը չփլի ձեր գլխի վրա, ամոթել ասել, ինչ փորձակնություն։ Փորձակնություն, հա, եկեք ձեր շաղախա կամ բան, ձեր շուները որ դնում եք, ստեղ չափ կա, այս շունը որ դրեցից ստեղից, ստեղ էլ մնում ա, ստեղ կա չափ, ուրիշ բան պետք չէ, այս շունները որ դրեցին, ես բողոքեցի, հասկացա՞ք, այս շունը չի կարող, իրանք բերեցին, տանեն մի հատ ստեղ, իրանք խախում, որտեղ այս տունը ինչքան էլ ուզես նա տանես, այստեղ տուն ա, բարձրակ 16 ա այստեղ, չի կարող շարվել, իրենք պետք է ունենան համաչափ ինչ-որ մոտեցում, բայց իրենք օգտագործել են սա Բաքի տարածքը, վերցրել են այս մարդկանց հաշվինով, մարդկանց դրել են իրենց տան մեջ նսեմ ասնում են, որ բան են, ներդրում են, անում կամ ինչ բիզնես են ուզում կառուցել, որքան բոլորը միացած անպայման պաշտպանում են, ոչ մեկ հա դե չեմ անում, բնակելի տուն են կառուցում, հա տուն են, հա բնակելի տուն ա, այդ տունը բիզնեսի նպատակով են օգտագործել, բայց եթե այդտեղ ներդրում արե, ասենք բանկից փող ա վերցնում, sense քեղտած մարդկանց սպանելով նպատակ ունի, չէ՞ որ մի քանի միլիոն էլ շահի թողնի փախտիկն, այդ մարդու համար հայրենիք չկա այստեղ, հիմա մարսայա ցավ, ես ուր էլ գնամ կապրեմ, այսին սկետը սկետուի բաց ինձ ձերքերի վրա մարդիկ պահեն, ներվանությունից չգիտեմ ինչ խոսում, ինչ չեք մտածում, որ դες դիտավորյալ միգուցե հասցնում են այն աստիճանին, որ դիտավորյալ դա են անում այդ մարդիկ։ Գնեմերնեմ կարելիա կարելյան գնեմերնեմ չէ ինչի ուզում եմ մերնեմ էլի թող մերնեմ էլի ինչ գործ ունես գրաս վերջում հողարկավոր ման ինչ ես մտածում լավ էլ հոգված կուտես բան մի արա հա լավ չի դիգարը հոգված են տալիս մերում մյուսը հարցը եզրակացությունը որ էս տեսակ էս ամեն ինչ էստեղ տեսակ ինչքան բաներ կա դրեցի հիմա տեսեք ես ցույց տամ ինսոլացիան էստեղ տեսեք ինչ են անում ես օր ու արև չեմ ունենում այդ որ ասի հեռավորության հետ կապված հիմա մասնագետ եմ ես ուզում եմ հասեմ կանամ այդ համալի փորձակնությունը որ անցկացրելա իմ տան համալի փորձակնությունը անցկացրելա նայել այսոլացիան լույսը մնելու է իմ տան մեջ, թե չէ, ես է նայել,
Ես ոչ մի կողմից լույս չեմ ունենա, ոչ արմենագիտությունը նա։ Այդ ինչ համալի փորձագնություն անցկացրել։ Անդրանիկ Սեդոյան ջան, երբ որ քեզ հետ խոսում էին հեռախոսով, ասում ես իրաք էլ ասում են մեր հողն է։ Ես էլ ասում էի, որ իրենց հողն է, բա ուր է Անդորավճարները, ես ես եմ վճարում, թե իրանք։ 91 թվից մինչև այսօր, հողի գույքի։ Հետո ժողովրդին կապելով իրեն, որ ես եմ կառուցում, համոզել են, որ լավ է լինելու, մարդիկ կա համոզված, այնպես շորս ստորագրություն են դրել, բայց հիմնական կարելի ասել թիրախները, որ այնտեղ են, մյուս հարևանս էլ կա, այնուսն էլ կա, ինչի՞ չեն մոտեցել մեզ, իհարկե մոտեցել էր, այստեղ բերում էր միշտ այդ Արմեն Մանուկյանը, որը իրենց սենց ասած մաներն էր անում, երկրորդն էլ ինսոլացիա կա, տարբեր ստեղ տարական լուծում կա, այս այմ ասում 2-3 մետր հարկ բարձր ունենալու դեպքում պետք է քանի մետր հեռու լինի, հա, այս ամեն ինչը կա, այստեղ կա այս մյուս, որ քանի մասնագետների սա ամբողջ տարածքի արդեն այն կողմից էլ սկսած փորձագետի եզրակացությունը, որ ինչ խնդիրների մեջ եմ կանգնելու ես, սա արդեն դիպուկ տալիս է, որ ինչքան են զավթել իմ հողը, այդ բանն էլ ա տվել, տես շուն էլ ա տվել, որ զավթել են, հողի մեջ են զավթել։ Եվ այսօր քաղաքապետը ինչի հարցի լուծում չի տալի, չգիտեմ, եթե իրան հարցրեք, ուզում եմ ասեմ իրեն մոտ ժամանակ չունի։ Քաղաքապետի մոտ փորձեք։ Այո, նամակ եմ գրել, որ մտե, ինքը ուղարկեց Սեդոյանի մոտ, բայց Սեդոյանը սպասեց, չգիտեմ ինչ։ Ինչքան ժամանակ է դիմել եք իրեն։ Ամիսուկես առաջ դիմեցի, ասեց հարմար չի, չգիտեմ, Սեդոյանի մասնագետի մոտ ուղարկեց, հետո Սեդոյանն էլ ջանիմ տեղակ չէր ոչ մի բանից, հետո վերջում այտենց խոսում էինք իրար հետ, լավ, այս ասում եմ, այդ տեսչան բան եկավ, եզրակացությունը, ասում եմ, տեսակ ձեր աչքով։ Հայկ Մարությանին փոխեցին նոր քաղաքապետը, ոչինչ չփոխվեց։ Դե տեսնում եք, չի փոխվել, եթե փոխվել, ինքը վաղուց կգար ինձ մոտ, կամ ինձ գրավիրեր իրեն մոտ, բան կանենք, կանցկացնենք, էլի։ Սա սեսմիկն է, տեսեք, սա այդ սեսմիկն է, որ ամբողջությամբ հեսա դրվել է, արվել է, ես պարզացնում սեսմիկի հետ կապված հիսա, որ իրենք ցույց են տալիս, հա, այնտեղ նկար ունեմ, ես ուզում եմ սեսմիկի հետ կապված, ասում են անցել է համալի փորձագնություն, այստեղ մի հատ սիրուն նկար ունեի, ես ուզում եմ այդ նկարը դուք տեսնեք, որ այդ նկարի մեջ ոնց է էքսկավատորը աշխատում, թե այս բարձրահարկ ներողություն, ես ասեմ, այս բարձրահարկ շենքերի, որը ես չգիտեմ, բայց ագին բան սովորել եմ, նույն իմ շենքի հետ կապված, այս բարձրահարկ շենքերը, որ իրանք քանդում են, մասնագետներն ասում են, պետք է հենարան 10 կամած-կամած գնաս առաջ, բայց ոչ մի բան չի եղել, թե իմ, որ հիմա ես խոսում եմ, ասում եմ, տունը շճակել է, իրանք ասում են, ոնց եղավ, մի մետր հեռավորության վրա 20 մետր կատլավան ես փորել, այդ ամեն ինչը կա, այդ մասնագետները թվել է, ոչ այդ բարձրահարկին, ոչին, ոչ տարածաշրջանին, հիմա այդ փորձագիտությունը, որ անցկացրել եք, ոնց եք անցկացրել, եկեք ասեք, ես հասկանամ, ես ունեմ դրա համար փարք եմ տալիս, ասում, որ նկարել եմ դրոնով կադրերը, թե նախկինում, թե քանդելուց, թե բան, իրանց աշխատանքները սաղ պարզ է, հիմա ինչ են ուզում, իսկ այդ մյուս բանը կար, ես տեսեք, հեսա, այստեղ Այս եզրակացությունն էլ կա, որ 3 մետր մտել է տունը, քանդել են, սա գնացել են։ Մյուս է Տիգրան Խուրշուջյանը, որ շատ ազնիվ է, որպես փաստաբան, եթե իրեն մի քիչ վճարել են, կամ են մյուսին, ցավում եմ ձեր համար, ազնիվ եղեք ձեր վճարումների մեջ, եւ այդ նույն Տիգրան Խուրշուջյանը, որպես փաստաբան, դողորենքից խոստած զպարտումներ չանելի, զպարտելը լավ չի մարդկանց, էլի։ Հա, ես հարաբերություն միշտ պահել եմ, էլի եմ ասում, պահում եմ, խնդիր չունեմ, որովհետև ես ապրում եմ իմ Աստծո, իսկ իմ հարաբերությունը մարդու հետ որպես մարդ, եթե մարդ ա սիրում, հարգում, գնահատում եմ, եթե չէ, ես դիստանցիա եմ պահում, ասում ա շարը հեռու մնա։ Սա այդ Տիգրան Խուրշուջյանի ուրեմն զպարտությունն է, որ բողոքել էր իմ վրա, ես ցույց տվեցի ինձ իմ տան հատվածը, տեսակ, որ այդ իմ հողն ա,
հա իրենք արդեն ինձ են ուզում անեն, որ այդ հողը իրենցն է, գցել են գծագրի մեջ, այդ դարպասը, որ դրած է, խոչնդոտ եմ հանդիսանում, 91 թվից հետեղ էլ է փայտի դարպաս, ես էլ դարձել եմ ներողություն, երկաթրը դարպաս, ուրիշ ոչ մի բան չի եղել։ Ու հիմա ինքը որոշում է բան, Խորշուրջյան Տիգրանին մի հատ էլ ասեմ, երբ որ դադարանի վճիռով կասեցվել էր, շինարարություն պետք է չանեին, ձեր շինարարները աշխատում էին օր ու գիշեր, քաղաքապետարանից գազկից, ոստիկանությունից եկել են, որ կասեցնեն, դարպասները փակ, ինձ ասում են, ոնց մտնենք ընդեղ, Անդրանիկ Սարգսակյան ջան։ Հետո ոստիկանները բերման են ենթարկում ձեր բանվորներին, գնում եք այնտեղ, խնդրում եք, աղաչում եք, որ ոչինչ էլ չենք անի, հաջորդ օրը թողում են, ասում են, որ այդ նույն Տիգրան Խորշուրջյան ասում է, խնդրում եմ թողեք, թող հարավության կան վերցնեն իրենց վեշերը, գնան։ Ոստիկանները որպեսի վստահեն, ասում են, զանգեք փաստաբանին, ինքը փաստաբանն ունեք ընկեր, իրանք էլ փաստաբան են ընկեր, ձեր հարաբերությունը պարեք, բայց այդ մարդը չի զանգում փաստաբանին, չի զանգում ինձ, չի զանգում, չգիտեմ։ Հաջորդ օրը պատկերացրեք, Նունե ջան, գալիս են նույն այդ բանվորները, սկսում են ջիգարով աշխատել։ Նորից ես զանգահարում եմ, դարձել եմ այդ որ ասում է ամբողջ օրը, ոնց որ մի հատ հեռախոսվեցնեմ, ակադեմիա դնեմ, զանգեմ քաղաքապետարան, զանգեմ քաղաքապետարան, զանգեմ թեժգից, այսպես։ Հա, գնացի, զանգ թե ոստիկանություն ցուցում տվեցի, որ այսպես քննիր կա, եկան մարդիկ բռնեցին, նորից տարան, բարձանագրություն տվեցին ու գնացին։ Հիմի եթե դու այդ լավ փաստաբանն ես, եւ ազնի փաստաբան ես, ու հայտարարություններ ես անում, ես ուրեմն հասկանամ, այս ում ձեռագին, այս կարգի փաստաբանները չեղաստերից սարկում են, այս երկրի գլխին, այս ժողովրդի գլխին, եւ կուզենան պետք չի մարդը մանանք, էլի։ Հա, էսա Նունե ջան, իմ աշխարհը ի բանա, հիմա էլ ճուշ կտամ, այսօր էլ նույն ձևի զանգել եմ, եկել են ոստիկանությունը, տեսան, ոնց էին քանդետուն է, ոնց են դրեսուները, նկարեցին, թողին գնացին։ Միայն դրանով ավարտում են։ Ավարտում, այո։ Գնում են։ Դրանով ավարտում է, զանգել եմ քաղաքապետարան, խոսել եմ քարտովարուհի հետ, Անուշիկին, շատ Անուշ աղջիկ, ասում եմ, այ Անուշի ջան, եկեք մեր տուն, քաղաքապետին բռնի, արեք մեր տուն։ Աղով, հացով, երկով, տաղով ընդունեմ, համաձայն, բան չկա, ասիք, մենակ եկեք մեր տուն, ձեզ ընդունեմ, սիրուն, հարգեմ, պատրեմ, ու մի հատ սենց գլուխներս բարձրացրեք, սենց ձեր այդ բաներից դուրս եկեք, մի հատ նայեք ու գնացեք, այլ բան չեմ ուզում ձեզ անցեք։ Միգուցե գիտեն ինչ պետք է տեսնեն, չէ՞։ Այդ չէ, չգիտեմ դրա, այլ ոնց ասեմ, ոնց պատմեմ, սրանց պատմությունը, պատմեմ ատլա պատմություն։ Պատմեք, պատմեք։ Այս օրենքի բան է, ես բանահավաքչապ եմ զբաղվում, գիտեք բոլորը, թե շատ հետաքրքիր համ ասացվածներ, հետո երգեր, պաղեր, տաղեր, խաղեր գրում եմ, բերում եմ։ Ես այս պատմեմ, իհարկե ներողություն, այս օրենքների եւ մարդու հարաբերության հետ կապված, ողորմի բոլորից անցավորված, ողորմի մեր մեծերին եւ ողորմի այս անմեղ նահատակներին, որ ցենց չգիտեմ, խնդիր եղա պահալին, ես ինտեղը չեմ գտնում, այս անմեղ մեր նահատակներին եւ ասեմ առողջություն, այն ովքեր կան հիմա ապրում են մարմնով տկարներին, Աստված իրանց համբերություն տա իրանցի հետ, մենք էլ որպես, չգիտեմ, հայ մարդ կարողանանք մեր ձեր մեջ ապրենք, եթե կարողանում ենք ինչ-որ մի բանով օգտակար լինենք, ծառայենք, ցավում են շատ բաների համար, բայց այս պատմությունը օրենքներից ելնելով ես պետք է պատմեմ, մեր մեծերը շատերը գրել, կարդալ չգիտեին, համարսարան, գիտության թեզ չէին բանարել, վաստակի կոչում չունեին, բայց իրենց մի ամեն ասելիքը մի աշխարհ էր։ Հիմա պատմեմ տատի հորումի ասելիքներից, այս ամեն ինչը ինչ որ տեսնում եք այստեղ, թե ձայնային, թե չգիտեմ մշակութային բանից, անցել է տատի հորումից, քերի Գևորից, Հորքուր Հայկանուշից, մեր բոլոր մեծերից, ում հետ ես շփվել եմ, հա, տատի հորումն էլ ժամանակին զրկուն ձայն ուներ, մեծ ասունցիների մոտ կար հետաքրքիր սողոցուն էր, որը պահում էր, ապրում էին մարդիկ, հատկապես հարսանիքի ժամանակ, երբ որ գալիս էր ավարտը, պետք է թագավոր ու թագուին պարեին այդ շուրջ պարը, գովնդը, 7 շրջան երկում պարում են, հետո իրենց ասում են ձեզ բարի բախտ, գնաք մի բարձի ծերանակ, իսկ հարսանքավորները գնում էին պարատուն, մինչև լուսադեմ տենց երկում պարում էին, անկախ այն բանից ով գնար չգնար, այնտեղ պետք է տատի հորում կամ սոլիստները ներկա լինեին, որպեսի ամբողջ հարսանիքի ընթացքում մեկը երկում էր, մեկը փոխեր դարձում, այսպես գնում էին։ Հետո այդպես արդեն սաղ
գիտեին ճանաչում էին ռայոնի մեջ տատի Հորոմնովա, Քերի Գևորգնովա ու իրենց հրավիրում էին անկախ այն բանից ընտանիքով գնար թե չէ, բայց ինքը որպես սոլիստ պետքա ներկա լիներ։ Հետո այդ երկրաշարժի տարիներին դե պապիս ասի գնացել է պատերազմ, չի եղել, չի եկել, ինքներ ապրում էր պարտիզակ սովխոզկա, երկրաշարժի տարիներին խնդիրներ էր եղել ընտանիքների հետ, տների հետ, պետությունը որոշել էր, որ ամեն ընտանիքին ըստ վնասի հատուցում, հա, այսօրվա բարերով փոխհատուցում տա գալիս, հա, պարտիզակում նայում է հերթով տուն-տուն մտնելով, անցնում են, դե մեն տատին նստած մեծ կինա, բարև մեն, բարև տատին ջան, ինչ ա եղել, ցույց ա տալիս տատին, թե ինչ ա եղել, այսօրվա մայի ոնց որ ես եմ ցույց տալիս, ինչ որ բան են գրում, իրան հասանելիք, հա, չգիտեմ ինչ կան գումար, հետո ասում են հարևանի տուն, նրան են տեսնում են մարդիկ կան, գրում են նրան, հետո դե գյուղտեղ մարդիկ խոսում են, մեկն ասում ա քեզ ինչքան վճարեցին, այն ուստ ասում ա քեզ ինչքան վճարեցին, այդ տատին տեսնում ա իրա վնասը ավելի շատ ա, քան թե հարևանին, ջղայնանում ա ու ասում ա առավոտ պետք է գնամ գործկոմի քարտուղարի մոտ, Մանուկյան, Սպարտակի մոտ, ուրեմն ես անտեր եմ, ես դրանց սենց նենց, դուրս ա գալիս, գնում ա թալին, մտնում ա բան գործկոմ, ընդունարան, մտնում ա տեղ, քարտուղարին նստում ա, երիտասարդ աղջիկա, տենում ա տատի մեծ կինը, ասես զարմանում ա ինչ գործ ունես տատս տեղ եկել, ինչ հետո, տատս բարևում ա, ասում ա բարև աղջի լավ, կսա բարև տա ջան, բա ինչ ես եկել տա ջան, ասում ա եկել եմ մտնեմ Մանուկյան Սպարտակի մոտ ու դուրս գա, տա ջան, բա ինչ ասեմ, ասում ա դու իրան ասա, բան Հարությունյան Հորոմն ա եկել, ուզում ա քեզ տեսնի ու բան, ես քարտուղարին չեմ մտա մոլոր, ասում ա ինչ ասեմ, այդ տատն ով ա իր մեջ մտածում ա, հետո ասում ա տա ջան, բա ո՞նց ասեմ, ինչ, ո՞նց ներկայացնեմ, դու ասում ա աղջի լավ, քզի գսի, դու ուրուն ես է, որ Հարությունյան Հորոմն ա եկել, գուզես քզի տեսնե ու երթե, ես մեկ էլ էլի մտածում ա թե ո՞նց ասի, որ տատու համար էլ հասկանալի լինի, ասում ա տատ ջան, ինչ գործով ես եկել Մանուկյան Սպարտակի մոտ, բա ո՞նց ներկայացնեմ, աղջի լավ, ասում եմ, ես քեզ ասում եմ, իմ գործը Մանուկյան Սպարտակի հետ ա կապված, քո հետ չի, եթե քեզ հետ լիներ, քեզ կասեմ ու կգնայի, այդ պահին մտնում ա Մանուկյան Սպարտակի վարորդը ու տեսնում ա իր հորաքրոշ տեղն ա, տեսնում ա հորքուր Հորոմը տեղը, հայ հորքուր ինչից եկել, բա եկել եմ ես հարցով, ես ենց ու բան վաճականն ա լինում, բայց վաճականն ասում ա հորքուր արի տանեմ քեզ տուն, ես այդ հարցին լուծում կտամ, տատին ասում ա չէ, ես պետք է անպայման մտնեմ տենամ Մանուկյան Սպարտակ ու երթամ, դե մեկ էլ տեսար այդ քարտուղարին էլ, որ տեսնում ա վաճականը, վաճականի հորքուրն ա, զանգում ա Մանուկյան Սպարտակին, ասում ա սենց մարդ ա եկել, վայ գսա բարով ու խերով ա եկել, թող ներս գա, գնում ա ներս, կանում ա, դիմավորում ա, գրգախառում են, հորքուր ինչ եղել, ինչ չէ եղել, հալ եկած սենց բան ասում ա, ես ունեմ անդերին, ոչ թե անդերի սենց ա, կողքի հետ էլ կանգնածանում Մանուկյան Սպարտակի տեղակալը, լսում ա տատուն, թե ինչ ա պատմում այդ վնասներից, բանից եւ այլն, անդերը մեկ էլ այս շուրա գալիս, սենց տատուն ունեցան, ասում ա տատ ջան, տատ ջան, ասում ա տունդ պետական ա, թե սեփական, տատին սենց շուրա գալիս, սենց իմաստուն ձևով նայում ա, գսա դղա լավ, քու գնիկ պետականը, թե սեփական, ես գսիմ իմ դունը քանդվին, գսա պետականը, թե սեփական, հիմա այս մարդկանց օրենքներն ա, կարգերն ա, ես ասում եմ տունս օրորվան քանդել են, քանդում են, ես իմ անդորը խանգարում ես, աշխարհը իմ համար փուլ ա գալիս, սրանք ասում են գնա տուր դադարան, այախպե ի՞նչ դադարան, ի՞նչ ոստիկանություն, չգիտեմ ի՞նչ ա, այս այն մեր մեծ է, դատարանն էլ ինչ-որ խնդիր չի լուծում, եթե դիմեք դատարան, հասկացա՞ք դուք ի՞նչ մասին ա խոսքը, հիմա ես գսիմ իմ դուն քանդվեր, ուրեմն գսիմ բեդագանը թե սեպագանը, արի տես հրավիրի լի, եկեք տեսեք, նոր երգեր ունեք, ո՞ այնքան բաներ կա Նունե ջան, այնքան ազնիվ ասեմ, այնքան բաներ ունեմ, այնքան արխիվներ եմ հավաքել, օր-օրվան ուզում եմ ինչ-որ բան անեմ, չգիտեմ, ստեղծագործեմ, թվայնացնեմ, ֆիլմեր, ձայնագրություն, բայց այս սպազմ ինձ կեղտում ա, ես անկեղծ ասեմ, մի օր կարող ա, երեկ բարձրացել էի տանիք, օրինակի համար, իրանց տանիք, գործ են անում բանվորները, ես բարձրացա, արդեն տալ էր ա, տուն աղին ճաքել էր էլի, չեմ կարողան, բարձրացել եմ հեռախոսով, սենց նկարում եմ, իրանք էլ աշխատում են, ու ծիծաղում են Վրեսյանի, ես ով այս մարդ էլի, մենք կանենք, դու ով ես, ոչ ինչ ասնենք քեզ, քեզ ով ա շանտեղ դնում,
դու հասկանում ես այսով անում ես բանը։ Դու գիտես դու պատկերացնում ես ինչ այս երկրի հոգեբանությունը։ Դե Նիկոլ Փաշինյանը եկավ շխտելու հենց դա, չէ՞։ Հետո եկավ մեկ էլ այդ ֆինանսից վերջում դրան գնացին այդ բաներից մեկն եկել ասում է ինչ ես անում։ Ասել եմ բեստը, բան չի իրավունք ունես բան մտնես ուրիշի տարածք ասում եմ դե փաստաթուղթը դուր։ Հա։ Բա չունեմ, բայց ես էլ իմ բակն է, ես էլ իմ հարևանն է։ Ես իմ հարևանի տան մեջ ուրախանում եմ։ Բակը գնես ընդդեմից ասի լավ, անգնեմ մեռնեմ, մերոնք էլ լավ հոգեհաց են տալիս, գա կուտեք։ Հիմա ես իրի շամպայլա թե ինչ եմ անում, ասեմ, բա տունս ճակլա, իմ հարևանի հետ ուրախ։ Բա այն դռնով գա, ասի, չէ, դե դռները փակեն։ Ոնց գալիս են փակեն, ոստիկանը գալիս է փակա, գազկը գալիս է փակա, ոչ մեկ չի կարողանում։ Ձեր հարևանի հետ էլ ես շատ դեմ, ցենց, իմ ինչ կլի կլի։ Հարևանը գա ասի, օրինակի համար ինչ էի մտի, ասի գրվել եմ, ուզում էի հասկանա ինչ ես քանդում, նկարում, որ տունս քանդում, հետո ասեմ, պես քանդել, ինչ ասեմ։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։